Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար։ Այսօր հոկտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի այգում 1999 թվականի հոկտեմբերի 27-ի ոչրագործության զոհերի հիշատակը հավերժացնող հուշակոթողի մոտ տեղի ունեցավ հիշատակի արարողություն։ Ահաբեկչության 24-րդ տարելիցի արարողության մասնակցել եւ հարգանքի տուրք են մատուցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, պատգամավորներ, զոհվածների հարազատները, պետական եւ քաղաքական գործիչներ։ Հիշեցնենք 1999 թվականի հոկտեմբերի 27-ին մի խումբ զինված անձինք Նաիրի Հունանյանի գլխավորությամբ ներխուժեցին Նիստերի դահլիճ եւ կրակեցին խորհրդարանի ու կառավարության ղեկավարների վրա։ Հարձակման զոհ են դարձել Հայաստանի Հանրապետության վարչապետ Վազգեն Սարգսյանը, ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմիրճյանը, փոխնախագահներ Յուրի Բախշյանը եւ Ռուբեն Միրոյանը, օպերատիվ հարցերի նախարար Լեոնարդ Պետրոսյանը, պատգամավորներ Հենրիխ Աբրահամյանը, Միքայել Քոթանյանը եւ Արմենակ Արմենակյանը։ Զոհերի բարեկամները պնդում են, որ մինչ այսօր առեղծված է իրենց հարազատների սպանության վարկածը։ Ես այսօր ոչ մի գործնական քայլ, որը տանում է այդ բացահայտել ուղությամբ, չեմ տեսնում։ Ով սպանեց Արմենակյանին, ով սպանեց, սա այնքան ակնհայտ հարցադրում է, հաստատ այդ հինգ հոգին չէին, ովքեր դալիճում էին, հաստատ, դա ամեն ձևով ապացուցվել է դատարանում, ով սպանեց։ Ասում են, ժամանակը բուժելու հատկություն ունի, այս դեպքում ժամանակը միայն խորացնում է վերքերը։ Լիդիա Սահակյան, Արման Խալաթյան, Առաջին լրատվական։